Այսօրվանից մենք արդեն սկսեցինք մեր ծրագրերը իրականացնել տարբեր գյուղերում, տարբեր մարզերում։ Եվ ահա մենք արդեն այսօր այս գյուղում ենք, եւ այս գյուղը առաջին անգամ չէ, որ մենք այցելում ենք կամ ծրագիր իրականացնում ենք, եւ 2008-ից արդեն մենք այս մանկաբարձը կառուցել եւ նորոգել, գիսակառուցել, ավարտել ենք եւ արդեն այսօր նորից այցելում ենք ապահովելով համապատասխան դակչուրը եւ ջերուցումը, ինչու՞ չէ, օգտագործելով արևային պանելներ, այն տեխնոլոգիան, որ գոհնի միևնույն ժամանակ համայնքին, որ խնայի համապատասխան գումարներ եւ օգտագործի այդ գումարները ուրիշ նպատակների համար։ Մանկապարտեզի վերակառուցումը կատարվել է պարոն Երեկյանի կողմից որպես բարեգործություն եւ Մովսեսը մի շարք ծրագրեր է կատարել, իրականացել մի քանի տարի առաջ, եւ հիմա շարունակում է իր ազգանավեր գործը օգնությունը Մովսես համայնքին։ Այս տարի բազմաթիվ նմանատիպ համայնքներում են իրականացվելու նախագծերը, որոնք միտված են նաեւ այլընտրանքային էներգիայի ներդրման ճանապարհով նվազեցնել համայնքի ծախսերը։ Այս դեպքում շուրջ 10 միլիոն դրամ ներդրում է իրականացվել, ներդնելով արևային համակարգ ջրատաքացուցիչներ, որով ջերուցումը խնայվում է շուրջ 30%-ով եւ տաք ջուրը 100%-անոց տարվա բոլոր ամիսներին կարող է ապահովել։ Մանկապարտեզում կլոր տարին կարելի ասել ջերուցումը ապահովված կլինի։